21 տեղ վարչության անդամի եւ կա դրա համար հավակնող 51 թեկնածու արդեն իսկ նշանակում է որ կա մրցակցություն ընդ որում ձեզնից շատերը երևի կհիշեն հուսամ կհիշեն որ սա քաղաքացիական պայմանագիր կուսակցություն միշտ է եղել այսպիսի ընտրություններ նախընտրական քարոզարշավ մենք իհարկե մեր դավանած սկզբունքներին չենք դավաճանել եւ հիմա էլ այդպես շատ ուժեղ մրցակցային պայմաններում անցկացնում ենք ընտրություններ կա քարոզարշավ դա նշանակում է որ մարդիկ փորձում են այլ պատվիրակների համոզել, որ իրենք են լավագույն թեկնածուն։ Եվ ես ամեն չկա, ես չեմ ժխտում եւ նորմալ եւ շատ լավ է որ կա, բայց դուք հարցնում եք ինտրիգների եւ խարդավանքների մասին։ Ես ասում եմ, որ այդպիսի բան մեր կուսակցություն չկա։ Իսկ իմ ներություն, իմ դիրքերը, ես չգիտեմ իմ դիրքերը ինչպիսին էին, որ հիմա զիջել եմ, չեմ զիջել։ Ես հա քվարցեմ արդյունքներով գերի վարել։ Պարմիրզոյան ինչպես է գնահատում, որպես ազգային ժողովի նախագահ, նաև որ ազգային ժողովի մեծությամբ երկրորդ ուժի ղեկավար Գագիկ Ծառուկյանը իրավապահների ստացած ծանոթագիրը պատրում է եւ չի ներկայանում հարցաքննության։ Եվ վիրավորական է համարում, որ իրեն ծանոթագիր են ուղարկել։ Ընդհանրապես օրենս դիր բառնի ներկայացուցիչ ես մեծ հույս ունեմ, որ պարոն Ծառուկյանը, ինչպես եւ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներ, ովքեր կստանան ծանոթագիր, կներկայանան այն վայրի, այն ժամին, եւ որը որ նշված կլինի այդ ծանոթագրում, բոլոր քաղաքացիներ օրենքի առաջ հավասար են, այդ թվում եւ ես, եւ պարոն Ծառուկյանը, եւ պարոն Էդմոն Մարուկյանը եւ Տիկին Լիլիթ Մակունցը եւ ներկայիս վարչապետը եւ նախկին նախագահները բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Լավ չի արել, բայց հուսով եմ, որ կգնա։ Իր պահվածքն ինչի մասին է խոսում, Ծառուկյանը չի ինտեգրվում նոր, ինչպես դուք եք բնորոշում, նոր Հայաստանի քաղաքին։ Այդպեսի հերուն գնա։ Մի քիչ սուրեք ձեր գնահատականներում եւ գույները խտացնում եք համաձայն, չէ՞։ Վիրավորական է, ես չեմ գնում հարցակ։ Վիրավորական։ Շատ լավ, ես դա լսեցի, ես գիտեմ, որ պարոն Ծառուկյանը այդպես ասել, ես համաձայն չեմ իր դիրքորոշման հետ, կարծում եմ, որ եւ հույս ունեմ, որ պարոն Ծառուկյանը կվերանա այս մտածումը եւ կգնա այդ ծանոթագրի նշված վայրը, նշված ժամը ղեկավարությանը դիմելու բեմային։ Հուսով եմ, որ ոչ, նախկինում այդպիսի մի բան եղել է եւ օրենքը ասում է, որ եթե չի ներկայանում, ապա աշխատանքի վայր են ուղարկում։ Ուղարկել են ազգային ժողովը։ Որոշ ժամանակ առաջ ուղարկվել էր, եւ ես որպես ազգային ժողովի նախագահ վերահասցեագրել եմ այդ ծանոթությունը պարոն Ծառուկյանի նաեւ մեր ներքին փաստաթղթան շրջանառության համակարգով։ Բարեբախտաբար դա էլեկտրոնային էր եւ պատրել հնարավոր չէր։ Ես կարծում եմ, որ դատավորների ընդհանուր ժողովից հետո, որտեղ հայտարարություն եւ ԱԳԱՊ եւ ուղղակիորեն մեղադրեցին այդ մարմնին անգործության մեջ, ի վերջո շատ առողջ քննարկում սկսվեց դատական իշխանության ներկայացուցիչների միջավայրում, եւ ես ողջունում եմ այդ ինքնակնադատական մոտեցումը, որ հիմա կա, եւ այդ դիսկուրսը, որ ձևավորվել է, եւ մարդիկ արձագանքում են ըստ էության հանրության պահանջներին եւ պատմական անհրաժեշտությանը, եւ եթե իրենց անձնական շահերը այսպես պաշտոն զբաղեցնելու, հա, ստորադասում են իրապես պետության շահերին եւ զարգացման հեռանկարներին եւ անհրաժեշտությանը եւ հրաժարական են տալիս դրանից բխեցնելով, ապա միայն ողջունել կարելի է։ Պարոն Միրզոյան, իսկ մնացած 4 անդամները կշարունակեն մնալ խորհրդի կազմում, թե նրանց չեն նուխվում եմ պրիվենտիվ։ Համաձայն եք, չէ՞, որ հարցը ճիշտ հասցեատիրոջը չեք ուղղում։ Համատրական դատարանի այսպես անդամի ընտրությունների հետ կապված Վահե Գրիգորյանի թեկնածության հետ կապված քննադատությունները ինչու՞ վերջո ձեր ցանկացած, այսինքն իշխող ուժը իր ցանկացած թեկնածուին է անցկացնում եւ ձևական է դարձել նաեւ ըստ էության նախագահի ինստիտուտը։ Չէ, առաջադրում է թեկնածություն նախագահը, ինչպես եւ արդեն որերորդ անգամ։ Եվ ինչպես եւ նշված է մեր օրենսդրության մեջ, որոշումը կայացնում է ազգային ժողովը։ Բնականաբար մեծամասնությունը, հենց դրա համար էլ մեծամասնության կարծիքը որոշիչ է։ Հիմա շատ նորմալ process է, երբ նախագահը առաջադրում է թեկնածություններ, ազգային ժողովը ընդունում կամ չի ընդունում այդ թեկնածությունները։ Հենց տենց էլ մտածած է, Ժորժ ջան, իրականում մենք նորից մտածում բան ենք անում, մեր մտքերը կառուցում ենք հին կարծրատիպերով, այսինքն այստեղ բանա
ենթադրյալ միտքը հետևյալն է, որ պետք է նախապես ամեն ինչ պայմանավորված լիներ եւ այդ կոնսուլտացիաները եւ համաձայնություն ձեռքբերված լիներ հանրության աչքից հեռու, եւ երբ նախագահը թեկնածուն է առաջադրում, դա նշանակում է արդեն ամեն ինչ համաձայնեցված եւ մեծամասնությունը վերջով քննարկում է։ Բարեբախտաբար այդպեսի Հայաստանում ենք չենք ապրում, նախագահը առաջադրում է ում ինքն է նպատակահարմար համարում, ազգային ժողովն էլ քվեարկում է այնպես, ինչպես ինքն է նպատակահարմար համարում։ Շատ լավ է դա։ Կարծում եմ, որ սահմանադրության ամենահպանցիկ մակերեսային ընթերցումը մեզ բոլորիս շատ լավ պատկերացում կտա այն մասին, թե ինչքան կարևոր դերակատարում ունի սահմանադրական դատարանը մեր պետության կյանքում եւ ինստիտուտների հավասարակշռման եւ ինստիտուտների ընդհանրապես ժողովրդավարական ինստիտուտների կայացման գործում եւ առհասարակ մեր պետության կյանքում։ Նաեւ ես այդպես հեծանիվ չեմ հայտնագործի, եթե ասեմ, որ այս տարիների ընթացքում, նույնիսկ տասնամյակների ընթացքում, ցավոք սրտի տեսել ենք մի իրավիճակ, երբ սահմանադրական դատարանը իր ենթադրյալ բարձրության վրա չի կամ իր իրենից սպասվող այդ իր առաքելությունը չի կատարում, այնպես ինչպես ցանկանար քաղաքացիների մեծամասնությունը։ Շատ ավելի կրավորական կեցվածք է ունեցել, ընդունել է որոշումներ, որոնք քաղաքացիների շրջանում իրականում աջակցություն չեն ունեցել, համակրանք չեն առաջացրել, եւ սա իհարկե ճգնաժամ է առաջացրել սահմանադրական դատանի շուրջ, մարմնի շուրջ, ինստիտուտի շուրջ, ես չեմ ուզում անձնավորեմ, եւ այս իրավիճակը պետք է շտկել, եւ եթե հիմական կարծիքներ, որ կրկին սահմանադրական դատանն էլ պիտի բարեփոխվի, ապա կարծում եմ, որ ՍԴ անդամները պիտի այս ուղերձը հանրության ընկալեն ի վերջո։ Սա է ամբողջը։ Երևի նշեց, որ կհամագործակցեն այնպիսի ուժերի հետ, ովքեր պայքարել են նախկին ռեժիմի հետ, արդեն նման համագործակցության համագործակցության շուրջ քննարկումներ եղել են, եւ որ ուժերի մասին է փոքրիկ անուններ նշեց։ Շատ կոնկրետ, այսպես քաղաքացիական կամ պայմանագիր եւ այլ ուժեր համագործակցության կոնկրետ մասնավոր ձևաչափ հարցեր չեն քննարկվել, նույնիսկ ուժի անուն չկա, բայց ենթադրում եմ, որ վարչապետը խոսում է դեն մասին, որ բոլոր այն ուժերը, որ այս բոլոր տարիներին պայքարել են ժողովրդավարության համար, կապչունի հաջողել են, զախողել են կամ ինչ աստիճանի միանման են կամ մոտ են մեզ մտածում տարբեր հարցերի շուրջ, այս ուժերը չպիտի լուսանցքում մնան եւ ինչ որ ձեւով պիտի կարողանան դրսեւորվել քաղաքական դաշտում։ Ենթադրում եմ խոսքը սրա մասին է։ Ինչու՞ չի եղել ինձ ձեւի մասին խոսքը։ Մենք չենք քննարկել ոչ անուն, ոչ ձեվաչափ, ոչ կոնկրետ ինչ հարց։ Ես կրկնում եմ, մենք չենք քննարկել։ Ես ասում եմ, որ ենթադրում եմ, թե ինչի մասին էր խոսում վարչապետը։ Արտարդատության նախարարի ինչ դեպքերում է մամուլը գրում է, բայց դուք կասեք։ Այդ թվում նաև անունները, որոնք շրջանառվում են մամուլում։ Եվ Արտակ Զենալյանի հետ կապված իրավիճակին ինչպես կարծականք եք ժամանակի միասին նաև։ Արտակ Զենալյանը, Զենալյանին ես համարում եմ իմ լավ ընկերը, վստահ եմ, որ նաև վարչապետը եւ մեր քաղաքական իշխանության այլ ներկայացուցիչներ, մեր լավ բարեկամը եւ մեր հետ քաղաքական պայքարի ճանապարհ անցած մարդ եւ մեր հետ նույն ժողովրդավարական արժեքները կիսող մարդ, այնպես որ ես կարծում եմ վաղ է խոսակցություններ այն մասին, որ Արտակ Զենալյանը դուրս է եկել երկրի քաղաքական, իրավական կյանքի ամենաակտիվ եւ առաջնորդային դերակատարումից։ Նոր առաջարկ ունեք իրեն։ Կարող է եւ լինի։ Հնարավոր է հնակ նշանակվի էթիկայի հանձնաժողովի նախակաբարձրաստիճան պաշտոնը։ Հենց այդ պաշտոնը չենք քննարկել, բայց ես կարծում եմ, որ հնարավորություն կունենա պարոն Զենալյանը ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Նա ծախողել էր արտադրական, չի համապատասխանում, նա ծախողել էր արտադրական բարեփոխումների այդ օրակարգ։ Այդպեսի գնահատական չէի տա, բայց այնուամենայնիվ գուցե կար այն ավելի այլ ակնկալիքներ այդ թվում եւ արագության այդ թվում եւ չգիտեմ, ուղղության մասին, ես կարծում եմ, որ ես չեմ մասնակցել իր եւ վարչապետի խոսակցությանը եւ չգիտեմ քննարկված իրական պատճառները պարոն Զենալյանի հրաժարականի։ Ո՞նց է վեճին գիտեր դեմ եւ այդ գործընթացում չէր ուզում լինել։ Ես խոսել եմ այդ թեմաներով Արտակ Զենալյանի հետ եւ չեմ հիշում, թե նա վեճին դեմ եղած լիներ։